Հայաստանն էլ այսպես պետք է նշի, որ Իրանի վրա հարձակումները կարմիր գիծ են, բայց Հայաստանի համար էլ ես միշտ նշում եմ նաև իմ երկրի տեսանկյունից այս վերլուծությունը շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք Իրան, որը արևմուտքի հետ չունի հակասություններ, որովհետև այն Իրանը, որը 3+3 կրկնեմ ռուս-թուրքական հարթակում է, նա կարող է ասել՝ ես դեմ եմ եվրոդիտորդներին, ես դեմ եմ հայ-ամերիկյան հարաբերությունների խորացմանը, իսկ դա մեր համար կարևոր է ունենալ դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականություն, այսինքն կարճ ասած ունենանք Իրան, որը ունի լավ հարաբերություններ արևմուտքի հետ։ Մենք կարող ենք օրինակ թուրքմենական, ես դրա մասին խոսել եմ, գազի առումով դառնալ տարանցիկ երկիր դեպի Եվրոպա։ Եթե Իրան արևմուտք հարաբերությունները կարգավորվեն, Հնդկաստանից Փաշինյանը խոսել է դրա մասին, Պարսից ծոց, Սև ծով, Իրան, Վրաստան, Հայաստան դեպի Եվրոպա ճանապարհը արդեն կգործարկվի եւ այլընտրանք կլինի, ուրեմն այդ Russia Star-ը ռուս-թուրքական, ռուս-ադրբեջանական, ռուս-Պակիստան, Ադրբեջան-Թուրքիա նախագծին, Չինաստանի մեկ գոտի մեկ ճանապարհ նախագծին, այսինքն Իրանի դիրքը ինքնին կարևոր է Հայաստանի համար այլընտրանքային ճանապարհ լինելու նպատակով լոգիստիկ։ Դրա համար է, որ մեզ ձեռնտու է ունենալ աշխարհիկ, զարգացած, ուժեղ, ուրեմն եւ արևմուտքի հետ նորմալ հարաբերություններ ունեցող Իրան։